Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Հովանեսյան, խոսքը իհարկե այսպես խոր այրվածքների եւ ծանր դեպքերի մասին չէ, բայց եթե ամեն դեպքում կան թեթև այրվածքներ, մինչեւ բժշկին դիմելը, առաջին բուժօգնության ինչ կանոններ կան, որոնք խորհուրդ կտակ եւ ձեր փորձով պայմանավորված ինչ սխալ քայլեր են արել, որ ավելի է վատացրել վիճակը։ Նախ եւ առաջ պետք է փորձենք հնարավորինս հեռու մնալ բարձր ջերմաստիճանի աղբյուրից, հոսանքից կամ այն գործոնից, որը առաջացրել է այրվածք։ Սա առաջին քայլն է, որ պետք է անենք։ Երկրորդը, որը շատ հաճախ մենք անտեսում ենք, դա ծորակի ջրի ջերմաստիճանով, այսինքն ոչ սառը, ոչ սառնարանի ջրով լվանալ մաշկային հատվածը, որը ենթարկվել է այրվածքի։ Երբեք չի կարելի օգտագործել շատ ցածր ջերմաստիճանի ջուր, որովհետև մենք դրանով էլ ավելի կխորացնենք սնուցման խնդիրները։ Ոչ մի դեպքում չի կարելի այրվածքի մակերեսին քսել տարբեր տիպի քսանյութեր, յուղեր, ձեր, տարբեր տեսակի ճարպեր, տարբեր կենթաների ձու, ատամի մածու, մածուն, թվասեր եւ մնացած բոլոր տեսակները, որոնք շատ լայն օգտագործվում են։ Այո, կարող են քաղաքացիները ասել, որ մենք օգտագործել ենք, մեզ օգնել է, բնականաբար շատ թեթև դեպքերում, բացարձակ ոչինչ չանելով, դու կարող ես ունենալ դրական արդյունք, բայց լինում են դեպքեր, միջին ծանրության անգամ երկրորդ աստիճանի այրվածքներ, որոնք մշակվում են նույն մածունով եւ խորացված, ինֆեկտված, շատ ծանր վիճակում դիմում են արդեն մեր կենտրոն։ Երրորդ շատ կարևոր քայլը այն է, որ պետք է ազատել մաշկի այդ հատվածը հագուստից, որովհետև մենք այրվածքի ժամանակ ունենում ենք այտուց, հյուսվածքները մեծանում են, լայնանում են եւ հագուստը սեղմելով կարող է բերել սնուցման խանգարման։ Շատ կարևոր է ժամացույցներից, զարդերից, տարբեր տեսակի սեղմող իրերից եւ առարկաներից արագ ազատվել, որպեսզի այդ այտուցի սեղմելու հետևանքով ավելի խորը խնդիրներ չառաջանան։ Եվ իհարկե ամենակարևորը մաքսիմալ արագ դիմել շտապօգնության ծառայություն եւ տեղափոխվել համապատասխան հիվանդանոցներ։ Ցավոք սրտի, բավականին ակտիվ գործում են տարբեր տեսակի ավանդական, ասեմ, ժողովրդական, ասեմ, չգիտեմ, տարբեր տեսակի մասնագետներ, որոնք բուժում են այրվածքները, այնտեղ շատ ֆանտաստիկ բուժում են, մեծ արդյունքներ են խոստանում եւ ընդամենը մի 6 ամիս առաջ մենք ականատես եղանք դեպքի, երբ որ բավականին փոքր մակերես այրվածքով մենք ունեցանք մահվան ելքով դեպք երեխայի մոտ այն նման տիպի ժողովրդական մեթոդներին դիմելու պատճառով։ Հետևաբար, անկախ նրանից ինչ աստիճանի ծանրություն ունեք, փոքր, մեծ, եթե հեռու բնակավայրում եք, չեք կարող մոտենալ մեր կենտրոն, հավատացում եմ ձեզ, որ անգամ բացարձակ այրվածքից անտեղյակ չեն, այսպես բժիշկներ չկան, բայց անտեղյակ բժիշկը ձեզ ավելի շատ կօգնի, քան որովհետեւ հեքիմ, չգիտեմ, ժողովրդական մեթոդների դիրապետող, որովհետեւ միած։ Երբեք մի դիմեք այդ տարբեր տեսակի միջամտություններին, տարբեր տեսակի հրաշքներ խոստացած, ուրեմն մեթոդներին այրվածքի դեմ պայքարելու։ Այրվածքային հիվանդությունը դա միայն այնինչ, ինչ որ մենք արտաքինից տեսնում ենք, այրվածքային հիվանդների մեծ մասի դեպքում մենք ունենում ենք սիրտանոթային համակարգի խնդիրներ, երիկամների հետ խնդիրներ, միասքով բազմաթիվ խնդիրներ են լինում, որոնց հետ պետք է աշխատենք։ Նույն օրինակ հոսանքահարությունների ժամանակ մենք ընդունում ենք պացիենտներին եւ առնվազն 24-ից 48 ժամ պահում ենք այդ պացիենտին մեր մոտ, այն էլ պահում ենք ռեանիմացիա։ Ինչի՞, որովհետեւ հոսանքահարության ժամանակ մենք մաշկի վրա կարող ենք ունենալ ընդամենը երկու կետ, այդ մուտքի եւ ելքի կետերը, բայց միևնույն ժամանակ հոսանքի այդ շղթան անցնի սրտամկանով եւ մենք 24-48 ժամվա ընթացքում ունենանք սրտամկանի կանգօրինակ։ Լրիվ արտաքնապես, լրիվ առողջ մարդ, որը ընդամենը մի թեթև այդպես հոսանքը դրածրել է եւ մենք կարող ենք ունենալ ծանր հետևանք։ Սա էլ պետք է հաշվի առնել։ Երբեք ոչ մի դեպքում չկա մի ինչ-որ բանաձև, որ ես կարող եմ ձեզ ներկայացնել եւ ասել, այ գիտեք ինչ, սա արեք եւ դուք հեռու կմնաք որոշի բարդությունից։ Հովացնենք, ազատվենք հագուստից, չօգտագործենք ճարպեր եւ դիմենք բժիշկի։ Երևի թե ամենաճիշտ քայլերը սրանք կլինեն եւ ինչքան շուտ կդիմենք բժիշկի, մենք այնքան շուտ կազատվենք նաեւ բժիշկի ներգործությունից եւ ավելի առողջ դուրս կգանք բժշկական հաստատությունից։ Դիմելությունը իհարկե, չգիտեմ ճիշտ ասել իրախություն, բայց բավականին վաղ է տեղի ունենում։ Մեծ մաս դեպքերում մենք ունենում ենք մի քանի ժամվա ընթացքում դիմելություն, դա հեշտացնում է մեր աշխատանքը, բարձրացնում է արդյունավետությունը այրվածքի դեմ պայքարի։ Բայց արի ուտես, որ այտենց ճիշտ պացիենտների կողքին մենք կարող ենք ունենալ դեպքեր, երբ որ
օրերով ինչ-որ միջոցներ են ձեռնարկվում անպայմաններում, ինֆեկցված, բարդացած, ընդհանուր վիճակի վատացման, հիվանդի տեղափոխման ռեանիմացիոն ծառայություն եւ արդեն ոչ թե մենք պայքարում ենք մաշկի գեղեցկության, այլ կյանքի համար ենք պայքարում եւ ցավոք սրտի ոչ միշտ մեր պայքարը հաջողվում, այլ մենք այս խնդիրն ունենք, այո, փոքր այլվածքով պացիենտ կարող ենք ունենալ, որը սխալ մոտեցման, սխալ վարվելու վարելու հետևանքով մենք կարող ենք կյանքի հետ անհամատեղելի վիճակներ ունենալ, սա պետք է անպայման հաշվի առնել։ Պարոն Հովանեսյան, իսկ այլվածքների հետ կապված հիմնականում վերականգնման փուլը բարդ պրոցես է լինում, չէ՞, ավելի նուրբ գործընթաց։ Շատ բարդ գործընթաց եւ երկարատև։ Վերջին տարիներին տեղի ունեցած այդ մասսական դեպքերը, թե Արցախի պայթյունը նախորդ տարի սեպտեմբերին, թե 44 օրյա պատերազմը, երբ որ բազմաթիվ այլվածքով մենք դեպքեր ունեցանք, մինչև այսօր մենք դեռ ունենք վերականգնման մեջ գտնվող զինվորներ 44 օրյա պատերազմից, եւ Արցախից այլվածք ստացած մեր բուժառուները գրեթե ամեն օր հաճախում են, տարբեր վարժություններ են անում, սովորում են գրել, գդալից օգտվել, ունենք պացիենտներ, որոնց մոտ վերջույթներն են ամպուտացված, մատերը, լրացուցիչ բարդություններ, եւ այդ ամեն ինչը պետք է նորից սկսել սովորել, նորից գդալից օգտվել, դանակից, չգիտեմ, գրիչը կարողանալ բռնել, համակարգչից օգտվել, այդ ամեն ինչը վերականգնման մեջ է գտնվում։ Սա մի կոմպոնենտ, մի մաս, եւ երկրորդ մասը այլվածքի արդյունքում շատ հաճախ տուժում են ավելի նուրբ բարակ մարմնի հատվածներ, օրինակ ականջիքի, թե եւ քիչ են դեպքերը, երբ որ մենք ունենք անհրաժեշտություն այս նաեւ այս օրգանների վերականգնման, եւ ստեղ գալիս են արդեն օգնության պլաստիկ վերականգնողական վիրաբույժները, որոնք ֆանտաստիկ աշխատանք են անում այդ վնասված մաշկը վերականգնելով, կոպերի վերականգնում, նույնպես հատկապես այ պայթյունների, օրինակ նույն ավտոմեքենայի մեջ պայթյունների արդյունքում շատ հաճախ տուժում են կոպերը, առաջայացքից հատ է կոպը, էլի ինչ չի, բայց եթե մենք չթարթենք, մենք քիչ-քիչ ակնագնդի վնասում կունենանք եւ կկորցնենք տեսողությունը, եւ նման պացիենտների մոտ նույնպես կատարվում են հատուկ վիրահատություններ կոպերի վերականգնման։ Հիմնականում վերականգնողական պրոցեսը շատ երկար է, երբեք սահման չես կարող ասել։ Մենք ունենում ենք պացիենտներ, որոնք 7-10 տարի հետո այլվածքից վերադառնում են մեր կենտրոն ինչ որ մի գանգատով, նոր վերք առաջացել, նոր ինչ որ փոփոխություններ, որոնք պետք է վերլուծել եւ հաստատել։